We want to deepen our economic ties. Հայ-ամերիկյան առևտրային հարաբերությունները բարձր մակարդակի վրա են, սակայն դրանց հետագա զարգացման համար անելիքները շատ են։ Այս կարծիքը հայտնեց ԱՄՆ-ի պետքարտուղարության Կովկասի և տարածաշրջանային հակամարտությունների բաժնի ղեկավար Ջասթին Ֆրիդմանը, կլոր սեղանը, որը կազմակերպել էր ԱՄՆ-ի հայդատի Վաշինգտոնի գրասենյակի կողմից առաջին նմանօրինակ միջոցառումն էր, երբ պետքարտուղարության բարձրաստիճան պաշտոնյաների հետ հրապարակային բանավեճ է կազմակերպվում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հայդատի գրասենյակի և պետքարտուղարության քաղաքական օրակարգերը հաճախ չեն համընկնում։ Հայ-ամերիկյան տնտեսական և առևտրային հեռանկարներից խոսելիս Ֆրիդմանը ներկայացրեց մինչ այս ոլորտում եղած նվաճումները, ինչպես նաև նշեց, որ իր համար Հայաստանը նախ և առաջ ամերիկյան հետաքրքրությունների տեսանկյունից է կարևոր։ I want American businesses to profit. Ես ուզում եմ հստակեցնել, որ խոսքը չի գնում բարեգործության մասին։ Ես ցանկանում եմ, որպեսզի ամերիկացի գործարարները ներդրումներ անեն Հայաստանում և շահույթ ունենան։ Ջասթին Ֆրիդմանն անդրադարձավ արկա խոչընդոտներին, առանձնացնելով երեք հիմնական ուղղություններ։ Ֆրիդմանը մատնանշեց մրցակցության, թափանցիկության և ՏՏ իրավական համակարգի խնդիրները։ Համաշխարհային բանկի տվյալներով բիզնեսով զբաղվելու Հայաստանի ցուցանիշը դրական տեղաշարժ է արձանագրել, սակայն սա հիմնականում վերաբերում է ենթակառուցվածքներին, ինչպիսին է ջրի, էլեկտրաէներգիա և այլնի առկայությունը, սակայն խնդիրներ կան հարկային և մաքսային համակարգերում։ Հանդիպմանը մասնակցող ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանության ներկայացուցիչ Անդրանիկ Հովանիսյանը ներկայացրեց անկախությունից ի վեր հայ-ամերիկյան տնտեսական հարաբերությունների հակիրճ պատմությունը, կենտրոնացավ այս պահին կողմերի միջև քննարկվող հեռանկարային ծրագրերի վրա։ Դրանց թվում Հովանիսյանը նշեց ազատ առևտրի պայմանագրի ստորագրման հնարավորությունը, 1001-ի մարտահրավերների հիմնադրամի հնարավոր նոր ծրագրի հաստատումը, ինչպես նաև օրինակներ բերեց Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում վերջին տարիների ընթացքում արձանագրված հաջողություններից։ Հայաստանում ԱՄՆ-ի նախկին դեսպան Ջոն Այվանսը հանդիպումը չափազանց կարևոր համարելով նշեց, որ այս օրինակ քննարկումները պետք է ամենամյա դարձնել։ Իր կողմից Էվանսն առաջարկեց ավելի մեծ ուշադրություն դարձնել Հայաստանի ամերիկյան համասարանի վրա, այստեղ ներդրումների ծավալները մեծացնելու միջոցով։ Պետքարտուղարության պաշտոնյային հարց ուղղեցինք Հայաստան տեղափոխված սիրիահայերի վերաբերյալ, մասնավորապես հետաքրքրվեցինք, թե ինչու Միացյալ Նահանգները ֆինանսական աջակցություն չի տրամադրում սիրիահայ փախստականներին օգնելու համար։ Ֆրիդմանը հղում կատարեց մոտ 1 ամիս առաջ ԱՄՆ-ի դեսպան Ջոն Հեֆերնի միևնույն հարցին տված պատասխանին, նշելով, թե Հայաստանի իշխանությունները մինչ օրս նմանատիպ աջակցություն չեն խնդրել ԱՄՆ-ից։ Հանդիպման վերջում Վաշինգտոնի հայդատի գրասենյակի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը նշեց, որ չնայած պետքարտուղարության հետ առկա անհամաձայնություններին, որոնք վերաբերում են հայոց ցեղասպանության ճանաչմանն ու Արցախյան հիմնահարցին, կան ուղություններ, որոնց վերաբերյալ հեռանկարում համագործակցությունը հնարավոր է։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։